Կյանքը Շարլի աչքերով։ Այո, աշխարհահռչակ շանսոնիեի պատկերացումներով կյանքին նայելու հնարավորություն կա արդեն։ Ակբալի Զինգի աջակցությամբ Նյումեգը եւ Ազնավուր հիմնադրամը հայ ընթերցողին Ազնավուրի մտքերի նկարազարդ անթոլոգիան են ներկայացնում մեկ գրքում։ Շատ գեղեցիկ լավ որակով կազմած գիրք է եւ այս հիմա նայում եմ, թերթում եմ։ Իրոք շատ գեղեցիկ նկարներ են, հազվադեպ սենց նկարներ պարզապես չկար, օրինակ սա, տեսեք, փոյակապ նկար է, չէ՞։ Ազնավուրով ապրում եմ, ապրել եմ եւ շնորհակալ եմ փոքրիկ մարմնով հզոր մարդուն, որ ամբողջ երկիր մոլորակի վրա ներկայացրել է Հայաստանը։ Շարլ Ազնավուրի հարցազրույցների նկարազարդ ժողովածուն է հայերեն, Նիկոլա Ազնավուրի նախաձեռնությամբ է կազմվել։ Գրքում մայեստրոյի հազարավոր հարցազրույցներից, անտիպ ստեղծագործություններից հատվածներ են, որոնք ուղեկցվում են հազվագյուտ լուսանկարներով։ Կարծում եմ, որ բոլորը զգում են Ազնավուրի եւ նրա ձայնի բացակայությունը, մասնավորապես դժվար պահերին, որովհետեւ դժվար պահերին միշտ եղել է մեր կողքին, Հայաստանի կողքին։ Հույս ունեմ, որ գիրքը կարդալով, մասնավորապես երիտասարդությունը, Ազնավուրի թողած բոլոր արժեքներին կծանոթանա եւ կսերտի իր համար այդ նույնը։ Ես վստահ եմ, որ ինքը Ազնավուրը հետաքրքրությամբ կկարդալ այս գիրքը։ Ֆրանսերենով այս գիրքը մայիսին է լույս տեսել Ազնավուրի 100-ամյակի տոնակատարությունների շրջանակում։ Հիմա արդեն հայերեն թարգմանությամբ գիրքը կա։ Կյանքը Շարլի աչքերով գրքի հայերեն հրատարակության հովանավորը Ակբալի Զինգն է։ Ցանկացած նախագիծ հնարավոր է դառնում գործընկերների օգնությամբ, եւ այս գրքի բացառիկ գործընկերը Ակբալի Զինգն է։ Ակբան առհասարակ տարիներ շարունակ կանգնած է եղել Շարլ Ազնավուրի ստեղծագործությունների կողքին, երբ թարգմանվում էին Ազնավուրի արձակ ստեղծագործությունները, եւ այս գիրքը բացառություն չէ։ Համամարտկային արժեքներ, սեր, Հայաստան, հայոց ցեղասպանություն ու ոչ միայն 10 հիմնական թեմայի է բաժանված արդեն հայերենով հասանելի այս գիրքը։ Որդին ասում է, թե Շարլն անձամբ ընտրեր իր աչքերով կյանքը ներկայացնելու գրքի թեմաները, ճիշտ նույն պատկերներ ստացվելու։